Je vais te prendre. Ima, inchaelle est sans nous chanter. Բարևձեզ, բարևձեզ, ի՞նչ է շանշանը։ Ամենայն հարգանքով, պարոն Օհանյան, պարզապես ցանկանում ենք կոմանդոսի մասին ձեր խոսքը լսենք, ձեր հիշողություններից պատմեք, միգուցե ինչ-որ դրվագներ։ Ես նախ եւ առաջ ցավակցում եմ Արկադի Տեր-Տաթևոսյանի ընտանիքին, նրա հարազատներին, զավակներին, ծամեց կորուստ է ոչ միայն իր ընտանիքի համար, նաև հայ ժողովրդի համար, հասկանալի է կյանքի եւ բնության փիլիսոփայությունը, մարդ մեկ օր ծնվում եւ մեկ օր էլ նրա մարմինը անջատվում է հոգուց, բայց կարծում եմ, որ կոմանդոսի հոգին միշտ վառ է լինելու եւ միշտ այսպես ջերմացնելու է մեր մատաղ սերնդին։ Նրա անցած ճանապարհը, նրա նվիրվածությունը հայրենիքին վառ օրինակ պետք է հանդիսանա նաև ռազմական ուսուցման մեջ։ Ես նրա հետ ծանոթացել եմ 90-ականների սկզբին, 89 կամ 90 թվականին եւ ավելի խորությամբ ճանաչել նրան Շուշիի օպերացիայից առաջ, որովհետեւ ինքը կարծում եմ, որ Շուշիի ազատագրման խորհուրդն է հանդիսանում եւ այնուհետև նորմալ ոտ որոններ լավ կներ։ Ուրեմն կարծում եմ, որ նրա օրինակը վառը լինելու եւ մենք պետք է պես հիշենք, իմ հարազատ անձնավորություններից մեկն է այս օրերին, նաեւ երբ որ խոսում ենք եւ սփոփանքի խոսք ենք ասում, մեր չգիտեմ, հասարակությունից շատ-շատերը այսպես են արտահայտվում, то դուք ով եք, որ կոմանդոսի մասին էլ խոսում եք։ Եվ կարծում եմ, որ կոմանդոսին շատ ավելի ճանաչող մարդկանցից մեկն եմ ես, որի հետ նաև անցած ճանապարհ ունեմ, եւ այս պահին կուզեի, որ իրեն իր հոգին լուսավորվեր եւ մենք միշտ իրեն կհիշենք, քանի կա սերունդը, քանի կան կռվող մեր մարտական ընկերները, քանի կա բանակը, նրա հիշատակը միշտ վառ է։ Պարոն Օհանյան, Շուշիի մասին խոսեցինք հարսանիք լեռներում, հա, այդ հայտնի օպերացիան, կա ինչ-որ խոսքեր, որ միշտ հիշում եք Արկադի Տաթևոսյանից, ինչ օրերին, այդ օրերին ինչ էիք քննարկում, որը որ կարող է ես պայն բարձրացնել։ Դիտես, շատ բան են քննարկել, քննարկվել է ամբողջությամբ Շուշիի ազատագրման օպերացիան, կարծում եմ, որ Շուշիի ազատագրման օպերացիան այն ժամանակ իրականացվել է ռազմական արվեստի պահանջների համաձայն, սկսած կազմակերպման հարցերից, տեղանքի ուսումնասիրում, հետախուզություն, ղեկավարում, փոխգործակցության կազմակերպում եւ նաեւ համակողմանի ապահովման միջոցառումներ, եւ սա է հանդիսացել առաջին այն գրավականը, որ հաղթանակ է բերել, եւ իհարկե նաեւ հաղթանակի մյուս գրավականը մեր հրամանատարների եւ նրանց զինվորական զինվորների ենթականների անզնուրացությունն է։ Մեր հրամանատարներն ու զինվորները անժամանակ կարողացան մագլցել այդ ժառերին ի վեր եւ ազատագրել հայոց հինավուր Շուշի քաղաք։ Հիմա ափսոսանք ենք մենք ապրում, ասենք շատ-շատ հանդիպել եք, թերություններ են եղել եւ նաեւ շատ-շատ մութ կողմեր կան Շուշիի անկման հետ, որ դերևս կպարզվի։ Պատերազմից հետո խոսել եք պատերազմից հետո։ Պատերազմից հետո մեկ անգամ եմ հանդիպել, բայց քանի որ նա այս հիվանդ էր, երկար չեմ խոսել, մի քանի բառ ենք փոխանակել, պարզապես ես հարցրել եմ իր որպիսությունը եւ Երբ դուք Շուշիում էիք, եթե ծրուցում էիք խորհուրդներ տալիս էր կամ խոսել եք այն պահի իրավիճակի մասին։ Այն ժամանակ ես երբ եղել եմ Արցախում եւ եղել եմ կարճ ժամանակ մի քանի օր Շուշիում, ես իր հետ չեմ խոսել։